Մայիսի 2-ի երեկոյան ոստիկանություն Զանգարաս տղամարդը հայտնեց, որ բնակարանը թալանել են։ Նրա հայտնածով տնից դուրս են եկել նույն օրը ժամը 11-ի սահմաններում, վերադարձել 20-ին ու տեսել, որ տունը տակնու վրա արված է, ոսկյա շղթանել չկա։ Ահա զանգողը հայտնեց նաև, որ բնակարանի դուռը բացել են տեխնիկական միջոցների գործադրմամբ։ Բնակարանը Դավիթ Հաշեն վարչական շրջանի առաջին թաղամասում է։ Դեպքի արդիվ տարածքային նախաքննական մարմնում քրեական գործ հարուցվեց բնակարանային գողության հատկանիշներով։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի և Դավիթ Հաշենի բաժնի մունքի ծառայողները ձեռնարկելով տարաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումներ պարզեցին, որ բնակարանային գողության վերաբերյալ ահազանգը կեղծ է։ Նրանց տեղեկություններով ոստիկանություն զանգահարած 33-ամյա տանտերը ոսկե շղթան կնոջից գաղտնի գրավադրել է, ապա բնակարանը խառնշտել տպավորություն ստեղծելով, որ օտար մարդ է մտելու գողություն արել։ Տղամարդը հրավիրվեց ոստիկանություն և խոստովանեց կատարածը։ Նա պատճառաբանել է, որ այդ քայլին դիմել է ֆինանսական խնդիրները լուծելու, միաժամանակ ընտանեկան անախորժություններից խուսափելու համար։ Նպատակը գուցե բարի էր, բայց միջոցը մեղմ ասած կասկածելի։ Դեպքի հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։